Անիկա մարդոց նմանակուեցաւ ու երեսը ձգուեցաւ, վշտերու ու ցաւերի տեղեակ եղաւ, անարգուեցաւ ու զանիկա չյարգեցինք։ Բայց անիկա մեր մեղքերի համար վիրաւորուեցաւ եւ մեր անօրէնութեան համար ծեծուեցաւ, մեր խաղաղութեան պատիժը նրա վրայ եղաւ։ Ինչքան ահաւոր էր մեղքը, որ անձամբ Աստուած մարմին հագաւ, եկաւ աշխարհ։ Ինչ ահաւոր էինք մենք գտնվում մեր վիճակի մեջ, բաժանած Աստծուց, անաստուած էինք, քույրեր, եղբայրներ, եւ մենք սատանայի բաղձանքն էինք կատարում։ Բնության բաղձանք որդիներ էինք, մեր մեջ ոչ մի լավ բան չկար։ Ինչ դաժան վիճակում է մեզ հասցրել մեղքը, սատանան մեզ կուր էր հասցրել, քույրեր, եղբայրներ։ Մեզ անստրուկ է դարձրել, մեղքի ողջ էինք դառել, քույրեր, եղբայրներ, եւ ուզեց Աստուած իր միածին որդին, այն փառաւորը, այն յաւիտենական էակը Աստուած հագնի մարմին իմ ու քո համար, քույրեր, եղբայրներ։